Հետո գնում ենք բանակին ենք ասում, ես էս բանակում էդ էլ հընթացս ես հասկանում։ Բանակում ինչը լինում է, բոլորս հարձակվում ենք պաշտպանության նախարարության վրա։ Հա լավ, 1, 2, 3, 4, 10, հետո երբ որ ուսումնասիրում ես, կարդում ես, կարդում ես, կարդում ես, կարդում ես, կարդում ես, հետազոտություն ես պատվիրում, հարցում ես, մեկ էլ ասում ես՝ մի րոպե, բայց այս պրոբլեմներից ոչ մեկը բանակում չի ձևավորվել։ Ոչ մեկը։ Այդ բոլոր պրոբլեմները քաղաքացիական կյանքից սենց կտոր, կտոր, կտոր գալիս են, միտեղ են, փազլի կտորները միտեղ հավաքվում են, եւ փազլը հավաքվում է։ Շատ պարզ տրամաբանությամբ, շատ պարզ պատճառաբանությամբ, ու մենք սա չենք հասկանում։ Գնում ենք, ասում ենք, էս անենք բանակում, բանակում անել արդեն ուշ է, ժողովուրդ ջան։ Բանակում էլ չենք կարա բան անենք, պետք է մանկապարտեզում ու դպրոցում անենք։ Բուհում պետք է անենք։ Բանակում էլ իր հերթին, սա չի նշանակում, որ այնտեղ, բայց իրականում տենց է։